Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, առհասարակ զինծառայողների հետ կապված Արցախի ազատամարտի մասնակիցների, մեր հերոսների, քառորյա պատերազմի մասնակիցների հետ կապված մենք պետք է հստակ եւ ընդգծված մեր վերաբերմունքը ունենանք եւ այս տարի գաղտնիք չէ, որ 75-րդ հոբելյանական տարին է լրանում մեծ հայրենական պատերազմի հաղթանակի Եվ հայրենական մեծ պատերազմի վետերանների մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություն եւ լրացում եմ առաջարկել իրականացնել եւ պատվո վճարը կրկնապատկել։ Մենք բազմաթիվ առիթներ ենք ունենում մեծարման խոսքեր ասելու, երախտիկի խոսքեր ասելու, բայց մենք որպես սոցիալական պետություն նաեւ պետք է ստանձնենք պարտավորվածություններ նրանց օժանդակելու։ Եվ եկեք հասկանանք, որ մեծ հայրենական պատերազմի մասնակիցները այն տարիքում են, կյանքի այն փուլում են գտնվում, որոնց նկատմամբ մենք պետք է ունենանք շատ հստակ ֆինանսական աջակցություն։ Ես ուզում եմ մի փոքր նաև ներկայացնել վիճակագրություն, որը շատ ավելի տպավորիչ կլինի։ 2017 թվականի մայիս ամսվա դրությամբ մեծ հայրենական պատերազմի վետերաններ եւ նրանց հավասարեցված անձինք Հայաստանի Հանրապետությունում բնակվել են 624 հոգի։ Ընդամենը 1 տարի անց նույն մայիս ամսվա կտրվածքով 2018 թվականին 472, 2019 թվական 350, 2020 թվական 276 հոգի են նրանց մնացել եւ կարծում եմ, որ մենք պետք է այս հոբելյանական տարուն մեր վերաբերմունքը շատ հստակ այս սոցիալական կերպով ընդգծենք եւ ներկայացնենք։ Գաղտնիք չէ, որ այդ տարիներին պատերազմական ժամանակահատվածում Հայաստանի Հանրապետությունը ունենալով շատ սակավ ռեսուրսներ, տնտեսական, նաեւ ունենալով բնակչության 22% հստակ մասնակցություն պատերազմին, այս օրերական կրկնում եմ, որ ունենք մեծ հայրենական պատերազմի մասնակիցների ընդամենը 276 հոգի։ Հանուն արդարության պետք է ասեմ, նախագիծը ներկայացնելուց հետո 1 ամիս անց կառավարությունը նիստ է գումարել եւ միանվագ գումար է որոշել, որ պետք է հոբելյանական տարվա հետ կապված արգևատրեն, պատվո վճարները հատկացնեն վետերաններին, բայց կրկնում եմ, ես առաջարկում եմ, որ մենք յուրաքանչյուր ամիս պատվո վճարը սահմանենք 200 000 դրամ։ Շնորհակալություն ուշադրության համար։